Որքանով եք ընդունում քարոզարշավին մասնակցող կուսակցությունների բառապաշարը։ Չեմ ընդունում։ Ինչու՞։ Ну, բիսեդկի խոսակցություն, ասենց ասեմ, համապատասխան էլի։ Իսկ կարող եք կոնկրետ դեպքեր նշել։ Այդքան ժամանակ չունեմ, երկար կտևի։ Իսկ կոնկրետ որ կուսակցության բառապաշարը ձեզ դուր չի գալիս։ Մեկինն է նորմալ չի։ Ոչ մեկին չեմ տենում ասպարեզում։ Ոնց որ բիսեդկից հելած լինեն։ Չեմ կարող ասել։ Հայերեն չեն խոսում։ Դրսի բառապաշար է էդի։ Մարդ չի հասկանում ինչ են խոսում։ Վատ։ Իրար հետ անհարգալից վերաբերմունք են ցուցաբերում, որը հարիր չէ ղեկավար աշխատողին։ Իհարկե ոչ բոլորը։ Մեծամասամբ սխալ քայլեր են անում երկու կողմն էլ։ Կա կոնկրետ կուսակցություն, որ հենց իր բառապաշարը ձեզ դուր չի գալիս։ Կարամ ասեմ, ինձ դուր է գալի, որտեվ մեծամասամբ դուր չեն գալի։ Մեծամասնությունը դուր չի գալի։ Փոքրամասնությունն էլ ինչ կարամ ասեմ, էլի են չի։ Իսկ ըստ ձեզ ընդունելի է այդ վարքագիծը։ Ոչ։ Միանշանակ ոչ։ Ավելի լավ կլիներ, որ իրար հանդեպ հարգալից լինեին, առանց իրար վիրավորելու, առանց վատ խոսքերի։ Ну, բոլորս էլ հասկանում ենք, ինչ որտեղ վրդովմունքը թույլ է տալիս իրանց արտահայտվելու ամենավատ ձևով, բայց չի կարելի, ղեկավարին չի սազում նման արտահայտություններ։ Հունից հանում են մարդու ու հետո էլ նեղվում են, որ իրար վիրավորում են։ Պետք չի։ Բառապաշարը շատ վատ է, միանշանակ, որովհետև քարկոծում են, չեմ ուզում ասեմ իրար ոնց, չի կարելի այդ կարգի։ Իսկ կա կոնկրետ կուսակցություն, որ կարող եք նշել։ Կան կուսակցություններ, բոլորն էլ համարյա, բացի Գուրգեն Սիմոնյանից, որը որ իրան շատ կորեկտ է պահում, ճիշտ է պահում։ Մնացածը ես նայում եմ մեկը մյուսի վրա ցեղաշպրտում։ Չէ, չէ, ես չեմ, ոչ մի բան չունեմ ասելու։ Անարտի ինչ կորստա, ոնց ուզում են, հենց էլ անում են, ժողովրդին եփել լսում որ։ Ընդունում եմ էլի, հարմարվում եմ, չգիտեմ։ Իսկ ըստ ձեզ նորմալ է։ Հա, ինձ համար նորմալ է, չգիտեմ։ Իսկ երբ քարոզարշավի ընթացքում քաշքշում են իրար, վիրավորում են։ Այդ չեմ ընդունում։ Շատ սխալ են անում։ Ամեն մարդ իր կարծիքն ունի, չէ՞։ Հիմա ես իմ կարծիքը ունեմ, ես ուրիշ հետ չեմ կռվի։ Իսկ հանդիպել եք նման դեպքերի կամ տեսել եք, որ կուսակցություն։ Մեր տարածքում եկել են, հա, հանդիպել ենք։ Իսկ կոնկրետ որ կուսակցությունն է։ Որ Փաշինյանն է, բայց որ կուսակցությունն է, երեկ չէ, առաջ օրն են վայ թեմ եկել։ Մետրոյի մոտ էլի, 2 օր առաջ, թե 3 օր առաջ։ Եղել եմ, էլի տեսել եմ։ Այդքան մի բան։ Ես դժգոհ չեմ, ես իմ, բայց ուրիշի հետ չեմ էլ կռվի։ Որքանով եք ընդունում քարոզարշավին մասնակցող կուսակցությունների բառապաշարը։ Ոչ լավ։ Ես չեմ մասնակցում ոչ մի բանի։ Իսկ չեք հետևում քարոզարշավին։ Ոչ։ Ինչու՞։ Հետաքրքիր չի։ Իսկ չեք տեսել, չի հանդիպել տեսահոլովակներ, որտեղ ինչ որ կուսակցություն քաղաքացիներին քաշքշում է, վատ է վերաբերվում։ Գիտեք, ես աշխատանքի եմ ելնում, նման բաներով չեմ հետաքրքրվում։ Մեկ ամենք նույն բանվորն ենք մնալու, նույն ով ինչ ուզում է անի։ Նիկոլը որ չէ, Նիկոլին կարելի է կախել։ Իսկ ընդհանուր կուսակցությունների բառապաշարը ինչպիսին է։ Ոչինչ, հարմար է։ Կոնկրետ կա կուսակցություն, որ հենց իրենց բառապաշարը ձեզ դուր չի գալիս։ Չէ, տենց մարդ չկա Նիկոլից բացի։ Չի կարելի տենց բառապաշարով խոսել։ Իսկ կոնկրետ որ կուսակցության բառապաշարը ձեզ դուր չի գալիս։ Պարզ չի որի։ Իշխող կուսակցության։ Չեմ ընդունում։ Ինչու՞։ Չի բավարարում ինձ իրանց բառապաշարը։ Իսկ կոնկրետ որ Ոչ ոք հայերեն չի խոսում։ Փողոցային խոսակցականով են խոսում։ Շնորհակալ։ Կամ ծիծաղով եմ մոտիկանում։ Ինչու՞։ Ազնվությամբ եմ ասում, սենց փողն է հետաքրքրում։ Ոչ մեկն է ոչ մի բան չեն անի։ Փող, փող, փող։ Սաղ մեծ ծառեր են խոստանում, բայց սաղ սուտ է։ Փող սրանց։ Եկան, շատ բան կարամ ասեմ, բայց Իսկ չեք հանդիպել դեպքերի, որ քարոզարշավի ընթացքում կուսակցության անդամները մարդկանց կամ վիրավորում են, քաշքշում են, հրում են։ Դե բնական բան է, հա։ Բնական բան է դա։ Իսկ ըստ ձեզ դա նորմալ է։ Հա։ Դրա համար եմ ասում, քմ ծիծաղով եմ մոտիկանում սրանց։ Սաղն է խոստումներ են տալիս, բայց ոչ մեկն է մի բան չեն։ Գամ իշխանության, իմ փողը վաստակեմ, հետո նեղն ընկնեմ, ինքնաթիռը կայնած է, թռնում է այդ ուրիշ երկիր, ոնց որ մյուսները։ Պաշտպանության նախարարից բռնած, դատախազից բռնած, դատավորի փախնում են, փողերն աշխատում, փախնում են։ Մի ինչ է, ճիշտ խոսալը մեղք է։ Սովորական։ Ըստ ձեզ նորմալ է։ Ինչ որտեղ այո, նորմալ։ Ըստ ձեզ նորմալ է։ Հա, նորմալ է։ Իսկ չեք հանդիպել դեպքերի, երբ քաշքշում են մարդկանց, վիրավորում են։ Հանդիպել եմ։ Դա նորմալ է։ Նորմալ չի, բայց դիմացինը թույլ է տալի, որ իրան քաշքշում են։ Ինչի ինձ չեն քաշքշում։ Եթե ես որևիցե մեկին վիրավորեմ, անշնորհք ինձի պահեմ, այո, պիտի քաշեն ինձ, այո, պիտի օրինապահ մարդիկ ինձ պատասխանատվության ենթարկեն։ Կուլտուրա է պետք, աղջիկ ջան, շնորհք է պետք։ Երբ որ մարդիկ իրանց անշնորհք են պահում, թե իրենց բառապաշարով, թե իրենց պահվածքով, պիտի արժանանան ըստ արժանավագույն պատժի։ Խուլիգանությունն է ԿՊ-ի կողմից։ Ինչ բառապաշար, դուք նայեք, սատկացնեմ, ջարդեմ, փշրեմ, ասֆալտին փռեմ։ Էդի խոսակցություն ա քարոզարշավի։ Մեր հայ ազգին չի սազում սենց բաներ։ Ուրիշ ավելացնելու բան չկա, եթե քարոզարշավի մասին ա խոսքը գնում։